Սիրելի Աստծո ժողովուրդ, բարի լույս բոլորիդ։ Աստված օրհնե բոլորիս առավոտը։ Այսօր Տիրոջից մի հատ խոսք ստացա, որպեսզի հանեմ երգերի ալբոմ։ Քանի որ Տերը անընդհատ ինձ նոր երգեր երգել կու տայ ու այսօրվա թեմայի մեջ Տերը կսեր նոր երգ երգեցեք Տիրոջը իր ըրած գործերի համար, երբ որ կկարդայինք Սաղմոս 98-րդ գլուխը։ Տերս այսօր երկար աղոթքի տարավ ու նոր երգեր տվեց, որ նոր պիտի պարտադիր ձայնագրեմ ու տեղադրեմ իմ յութուբյան ալիքիս մեջ։ Նաև խոսք տվեց, որպեսզի ես հանեմ երգերի ալբոմ։ Եթե կան մարդիկ, որոնք որ ունին նվագելու պարգև, կխնդրեմ Տիրոջ Սուրբ Հոգու առաջնորդությունով լցված զանգահարեք ինձ։ Այսինքն, եթե ունիք Տիրոջից առաջնորդություն, որպեսզի ինձ հետ միաբանվիք ու 98-րդ գլխի մեջ կսե թմբուկով, քնարով, տավիղով։ Ես ունիմ պարգև, որ երգի երաժշտությունը կու գայ, երգը կու գայ, բայց նվագել չգիտեմ, նվագելու պարգև չունիմ։ Դրա համար կխնդրեմ, էղնիկ քուրեր, էղնիկ աղբերներ, կանգնեք իմ կողքս, որպեսզի ստեղծենք հզոր ալբոմ Աստծուն փառաբանելու ու Աստծուն շնորհակալություն հայտնելու համար։ Սկանի ինչ որ կուզենայի այսօր ձեզի հետ կիսվեի, խոսայի, որ նոր Տիրոջից ստացա, նորից կպատրաստվիմ Կրասնոդար այցելությունների, էշ տալու ամսու 29-ին տոմս ենք առել, թռիչք կնեմ էր, չգիտեմ ինչքան ժամանակով կեշտանք, եթե կան Կրասնոդարում ապրողներ, ուրեմն ու կցանկանաք, որպեսզի ձեր տունը ևս այցելենք Աստծու խոսքը խոսալու համար, անպայման իմ համարից զանգահարեք, ինչպես նաև ովքեր որ նվագել գիտեն, +374 98 95 00 71 համարին։ Կապ պահենք ու սկսենք փառաբանել Աստծուն հզոր ու զորավոր կերպով, որովհետև Աստված արժանի է փառքերի։ Սկանե երեխեք ջան, եթե կան մարդիկ, որ նաև կուզեն փոխանցումներ ընեն ալբոմի ստեղծման համար, ուրեմն համարից նորից կրնաք զանգահարեք, Տիրոջ գործը առաջ տանելու համար, համարից նորից զանգահարեք, էն ինչն որ Տիրոջ Սուրբ Հոգին կառաջնորդե, երեք, Աստծու հնազանդվելով, պիտի մեծամեծ օրհնություններ վայելեք։ Սկանը, ինչ որ կուզենայի այսօր կիսվեի ձեզ հետ։ Բոլորիդ շատ-շատ կսիրեմ։ Թող Աստծո հզոր լույսը ծագե մեր մտքերում, մեր սրտերում ու հոգիներում։ Թող Աստծո կամքը կատարվի ամեն մեկիս կյանքում ու թող ամեն մեկ ծունկ ծռի ու դավանի, որ Հիսուս Քրիստոսը Տեր է, Հոր փառքի համար։ Փառք քեզ, փառք քեզ անհամար։ Օրհնյալ է քո սուրբ ու հզոր անունդ հավիտյան։ Փառք քեզ, Տերս։ Հալելույա, Հովսաննա, Հովսաննա, փառք եմ տալիս քեզ հիմա։ Ամեն։ Սկանը, երեխեք ջան։